Արդարադատության ոլորտում իրականացվող բարեփոխումները միշտ էլ կարևոր են եւ անհրաժեշտ է, որ դրանք համակարգային դիտանկյունից ներկայացվեն։ Բայց անդրադառնամ հարցադրմանը, որը կարծում եմ կամ ճիշտ չընկալվեց, կամ փորձ արվեց խեղաթյուրել։ Տեսեք, սահմանադրությունը նախատեսում է օրենսդրական նախաձեռնության հնարավորություն պատգամավորին, կառավարությանը, ինչպես նաև քաղաքացիներին, քաղաքացիների համար քաղաքացիական նախաձեռնության կարգով օրենսդրական նախաձեռնության սխեման հետևյալն է. Մինչև 50,000 քաղաքացի կարող է առաջադրել այս կամ այն օրենքի նախագիծը, եւ եթե ազգային ժողովը չի ընդունում, ապա եւս 300,000 ստորագրության պայմաններում այն անցնում է հանրաքվեի ռեժիմ։ Սա սահմանադրության փրճակված իրավունք է։ Հիմա երբ որ որոշ հատվածում քաղաքացիները փորձում են այս նախաձեռնությունը իրականացնել, հանդիպում են խոչընդոտների, վարչական մարմինների կողմից, օրենսդրական թերի կարգավորման առումով, ես նշեցի, ինչը վերաբերում է թե էլեկտրոնային ստորագրություններին, թե նոտարական կարգով այդ նախաձեռնություններին միավորմանը։ Եվ այստեղ չափազանց կարևոր է, որ պարլամենտը իր դերակատարությունն էլ պետք է ունենա, ապահովելու քաղաքացիների այս իրավունքի լիարժեք իրացումը։ Ինձ հակադարձում է պարոն Գաբրելյան, ասում է, ի՞նչն է խանգարում, դուք ներկայացնեք։ Այդ նույն տրամաբանությամբ ցանկացած նախաձեռնություն, որ կառավարությունը ներկայացնում է, պետք է այդ նույն հակադարձումը անենք ձեզ։ Օրենսդրական նախաձեռնության սահմանադրությամբ նախատեսված իրավասու սուբյեկտը, մենք պետք է խոսենք այդ իրավունքի իրացման մասին։ Ինչ է նշանակում, դուք ինչի չեք ներկայացնում։ Միգուցե քաղաքացիները նախաձեռնել են, որպեսզի կարողանան ավելի համընդհանուր, ամենա հանրային քննարկման հրավիրել։ Եվ ինչ եք այդ ձևով պատասխանում։ Իսկ ինչ վերաբերում է ինքնակնադատությանը, պարոն Գաբրելյան, անկախ նրանից, թե օրենսդրական ակտերում ինչպիսի թերի կարգավորումներ են եղել, որոնք որ հիմա, երբ որ գործնականում զգացվում է, փոխանակ մտածենք դա վերացնելու մասին, փորձում եք էլի մեղավորություն դնել տարբեր ժամանակների վրա։ Չէ՞ որ դուք ինքներդ որպես լրագրող այն ժամանակ քաջալերում էի քաղաքացիների նախաձեռնությունը։ Հիմա եկել եք, դարձել եք իշխող խմբակցության պատգամավոր, մերժում եք այդ նախաձեռնությունը, թե էլի փորձում եք նախկիններ ներկաներ անել։ Ավելի ճիշտ չէ մտածել, ինչպես հաղթահարել այս խոչընդոտները, այլ ոչ թե փորձել էլի ինչ-որ այլ, ինչպես ասում են, մութ սենյակում կատու փնտրել սև գույնի, մանավանդ որ կատու չկա այնտեղ։